Rașc, amen mi-a arțunit mec patasan. Ies, că tam amen arții amar mec patasan, bai zduc inknere doroșec. Zer anelike ev, ierort pasti jamanag nășeții vor artem voci rusastaniți, voci haiastaniți, ail Adrebejan Turkiaițe, ațân stanum așhatavarț, e voci mi care vor Arzagang Chegav, nu-i nisc Chistugetic, nu-i nisc Davoshokel, eta Kirchei. Michalet Zasen vor ais în Tascum, ierort filmic, se dă mincio ores, ierort pastic, se dă mincio ores, Ucraina can, ev, haica can, iere caruș, xanic, aveli, filmere mnael, ais orerin te ince catarum, dank bolora nemane neran, ince asacin a hort filmic jamanag. Եվոր հարուս տղան մեքենայով մոտենում է աղքատին փոխտալու, նրա մեքենան են տանում, հետո նրա հեռախոսը, հետո դրամապանակը և մնում է անտեր անտուն փողոցում հայտնված։ Այսօր ձեզ խապելով, զբաղեցնելով դարձրել են այդ իրավիճակին, որին դուք ինքներդ եք ձեզ արժանացրել, ոչ ոք չէր կարող ձեզ այդքան ճնշել, այդքան ոչնչացնել, եթե դուք ինքները չցանկանայիք։ Ամեն մի պարագայում, ամեն մի իրավիճակում միշտ էլ կա փրկություն, միշտ էլ կա հակահարվածի ձև, որը պետք է որոշեիք, եթե չեք որոշել, չեք կատարել, ապա այսօր մեկ մեղադրի ոչ ոքի։ Եվ ամենակարևորը աշխարհ կոչված այս երկիր մոլորակում, ամենակարևորը դա ազգն է, ազգից կարևոր ոչինչ չկա, եթե աշխարը մենք պատկերացնենք խաղաղ ժամանակ, դա նման է հարսանիքի և մենք երևում ենք այնքանով, ինչքանով մեր ազգը ընդունակ է աշխատել, ստեղծել բարիքներ, բարետես երևալ, որը մենք միշտ 30 տարվա ընթացքում իշնորիվ Լևոնից մինչև Նիկոլ եղել ենք վերջին շարքերում, նույնը պատերազմի ժամանակ, ինչպես թաղման ժամանակ, նույնպես երևալ բարեկիրթ ձևով ունենալ մեր զենքը պաշտպանվել, որը նույնպես չենք կատարել։ Եվ այսօր հայ ազգը, ամայն հայությունը սպասում է ինչ-որ հրաշքի, նման բաներ չկա, երբեք նման բան տեղի չի ունեցել և նման բան չկա։ Միակ հրաշքը, որը տեղի է ունեցել 15 թվականի այդ մեր պապեր, մի քանիսի համար մեծ պապեր և այլն նրանց պայքարն է եղել, որով նրանք համաշխարհային առաջին պատերազմի ժամանակ, առաջին համաշխարհայինի ժամանակ եղան նրանք հաղթող կողմ, ջարդախելով թուրքերին և բոլշևիկներին, դրա համար արժանացան ազգերի լիգայի ուշադրությանը և ունեցան տարածություն, որը կոչում էր Հայաստանի Հանրապետություն։ Բայց այսօր իշ շնորհիվ ձեզ, ոչ թե իշ շնորհիվ Նիկոլի կամ Լևոնի, նրանք այստեղ ոչ ոք կապ չունի, եթե դուք ինքներդ չեք համաձայնվում, և այսօր Հայաստանում կնշեմ նաև որքան ինչ կա և ովքեր են դա կատարել և որտեղից եմ նաև ես ստանում ստույգ տվյալների մի մասը, մի չնչին մասը, որը ձեզ է վերաբերվում, դրա համար միշտ կոպիտ եմ վերաբերվում խոսելով հայաստանցիների մասին, ոչ միայն նաև հայաստանցիների մասին, դա նրանից է, որ ունեմ կոնկրետ տվյալներ այդ ամեն ինչի մասին։ Խոսանք առաջին հարցի մասին։ Երրորդ համաշխարհային պատերազմի Հիտլերը, ինչպես նշել եմ բազմաթիվ ֆիլմերում, աշխարհի տիրոջ որդին, այսօրվա աշխարհի տերը, ժամանակին ասաց, որ Պուտինը կլինի երրորդ համաշխարհային պատերազմի Հիտլերը, այսինքն նրան սրան նշանակեցին որպես Հիտլեր։ Եվ մենք հիշենք ով է Պուտինը, եթե լավ ուսումնասիրեք կամ
փորձեք YouTube-ում գտնել, կգտնեք նաև թե Պուտինը որտեղ է ծնվել, ով են եղել նրա ծնողները, ընդհանրապես նա ոչ հայր է տեսել, մայրն էլ բերել գցել է իրեն Վրաստանի գյուղերից մեկը, ինչպես Ստալինը այնպես էլ սա Վրաստանի գյուղերից է, հետագայում նաև խոսենք այդ մասին, որ քույրը դեռ բնակվում է Վրաստանում, մայրը մահացել է և դա լե պրոֆեսորը, որը զբաղվել է Պուտինով, ունի այդ ֆիլմը, նույնիսկ Պուտինի մոր հետ զրույցը, քրոջը զրույցը, թե իրականում ով է Պուտինը. Բացի դա նա չի սիրել խաղալ երեխաների հետ, երբ դուրս է եկել միշտ կռիվ և տարբեր տիպի բաներ է ստեղծել, և մինչև Պուտինները նրան վերցրել են Լենինգրադ, այդ ժամանակ երկու վրացի, մեկ օսետին և մեկ վրացու հայի խառնուրդ տղա սրան անդադ ծեծել են, և միևնույն ժամանակ խոսում էր նաև, որ հնարավոր է բռնաբարել են նաև սրան մետն մեջ, դրա համար համաձայնվել է ինքը գնալ այդ մարդկանց մոտ, որոնց անունը Պուտին է եղել, և նրան վերցրել են որպես իրենց երեխա, որից հետո նա, ինչպես գիտենք, և Հյուսիսային Կովկասի ազգերի, ինչպես նաև Հայաստանի նկատմամբ նրա վերաբերմունք, հետագայում նրան նա սովետական բանակի ԿԳԲ-ի կողմից ծառայում է Գերմանիայում, և Գերմանիայից գալուց հետո մի քանի տարվա ընթացքում դառնում է երկրի տեր. Եթե մենք այդպես վերցնենք Նապոլեոն, վերցնենք թեգուս սկսած Չինգիս Խան, վերցնենք հետագայում Ստալին, Լենին կամ Խրուշչով, Գորբաչով և այլն, այսօր էլ վերցնենք Լևոն, Սերժիկ, Նիկոլ և այլն, կտեսնենք, որ դուք ընդհանրապես շանս չեք ունեցել ոչ մեկը դառնալու երկրի ղեկավար կամ պաշտոնյա, քանի որ դուք լեկտիչ եք, դուք անբարոյական չեք, դուք չեք կարող վաճառել ոչ մարդու, ոչ հայրենիք, դրա համար նշանակվում են այսպիսի մարդիկ. Սրան սկզբում ինչ են խոսք տվել, այդ մասին մոտ օրերս նույնպես իմացա, խոսք են տվել, որ դուք կառավարես Ռուսաստանը, Ռուսաստանը մեզ կմատակարարի Մենդելևի աուսյակի էլեմենտները, և երկրում կստեղծես կարգու կանոն, և օգնեցին սովամահությունից Ռուսաստանին, բայց սա դրդեց այդ ամենը, քանի որ Չինաստանին, Ֆիլիպիններին, Ինդոնեզիային և այլն տալիս էին նորագույն տեխնիկաներ և սարքավորումներ սարքելու, իսկ Ռուսաստանին ոչ, իսկ Ռուսաստանում ոչ թե միայն դա չէին տալիս, այլև ինքը իր ունեցվածքը դարձրեց տրիլիոնից ավել, 1 տրիլիոն 117 միլիարդ դոլար, երկրորդը և երրորդը, որոնք մոտենում են նաև 0.5 տրիլիոնին, նույնպես իր թիմի անդամներին, թե ինչի սա դա հասցրեց, Ռուսաստանը հասցրեց կործանման. Ռուսաստանին ոչ թե պետք է արևմուտքը կործաներ և որպեսի նորագույն տեխնոլոգիաների դարում անընդհատ աշխարհը հիշեր, որ աշխարհն է կործանել, այլ սրանման լկտին դրեցի, և այս լկտին կործանում է Ռուսաստանը, միևնույն ժամանակ կործանում է նաև Հայաստանը, Հայաստանը նվեր տալով ազերիներին, ինքը լավ հասկանալով, որ ինքը ցար չէ և ինքը չի կարող երկար կառավարել, իրենց հետո այլ մարդիկ պետք է կառավարեն, և մինչև վերջ նա իր խաղը տանում է, և խաղի հիմնական իմաստը նրանում է կատարվում, որպեսզի ինքը նաև ատոմային պատերազմ սկսի. Ինքը ստեղ ատոմային պատերազմ սկսել մի քիչ այլ ձևով դիտարկեց, փորձեց խուսափել տերերի հրամանից, և
նաև այդ ջրամբարի պայթեցումը, որ հետագայում լինի ատոմային աթխոդների պայթեցում, այդ ձևով է փորձում իր վրա դրված խնդիրը լուծել, բայց հետագայում կտեսնեք, որ եվրոպական մի շարք երկրների վրա նաև ատոմային ռումբ կգցի, որը իբր չեն կարողանա ոչնչացնել. Դա կատարվի նրա համար, որպեսզի հիմնականում սոց երկրների, որպեսզի հետագայում գերմանացոնց, ֆրանսիացիների և այլն դեպի արևմուտք մնացածի մեծ մասը փախչեն, քանի որ մեծ ռադիացիա կունեն Եվրոպան, միևնույն ժամանակ ոչ աշխարհի տերերին էր պետ, ոչ ոքի, որպեսզի Ուկրաինան լիներ հարուստ կամ ռազմական նույնպես հզոր երկիր. Եվ դրա համար Պուտինը դա մտածելով փորձեց նորից վերցնել Ուկրաինան, այնտեղ էլ դարձնի Ռուսաստանի նման Սահարա, բայց այստեղ արևմուտքը Պուտինին առանց զգուշացնելու արդեն փորձում է Պուտինի հարցերը լուծել, նրա համար, քանի որ Պուտինը պետք է սկսի ատոմային պատերազմը, որից հետո կսկսեն Պակիստան, Հնդկաստան իրար դեմ, որից հետո Չինաստան, ԱՄՆ, և այդպիսով աշխարհի բնակչությունը կպակասեցնեն։ Դրա համար այս տականքին դրել են այդ գործի վրա, բայց ինքը կարող էր, եթե ինքը նորմալ անձնավորություն էր, Յանուշենկոյի ժամանակ և Ուկրաինան պետք է ծաղկացներ, և Ռուսաստանը, և միևնույն ժամանակ Հայաստանը, որը իր մշտական գործընկերներ, այլ ոչ թե ոչնչացներ, այսինքն որքան էլ մտածեք, արևմուտքից սրան բերել են նրա համար, ինչպես Ստալինին են բերել, ինչպես մնացածին, որպեսզի նա ոչնչացնի այն խայտառակությունը, որը կոչվում էր սովետական միություն և այժմ էլ Ռուսաստան։ Ես ավելին կարող եմ ժամերով խոսել այս մասին, փաստեր բերել հազարավոր, բայց ինքներդ մտածեք, թե իրականում սա ով է, որտեղից են բերել, ինչ են բերել, և հիմնականում սա ինչ կատարեց տվյալ երկրում, և վերջում ամենակարևորը, բոլորը շեշտում են, որ ինքն է որոշում ընդունողը, և ինքը բունկերում պահվել է։ Այս մասին հիշեք, Պուտինն է ընդունում բոլոր որոշումները, և ինքը բունկերում պահկված է։ Այժմ ասնենք երկրորդ դժվարությանը, մասոնին։ Այս տականքին Լևոնը դարձրեց մասոն, և մասոնության մեջ կա առաջին կանոնադրության առաջին կետում, որ եղբայրություն, այսինքն մնացածը ինչ ասեն, եղբայրները պետք է կատարեն, և արևելյան թեմը, որը գտնվում է Ստամբուլում, եղբայրներն ասել են, որ Հայաստանը պետք է ոչնչանա, և Լևոնը տանելով այս տականքին, դառնալով սա մասոն, համաձայնվել է դրան, և Հայաստանը տանում է ինքնաոչնչացման, և դա ոչ թե կլինի թուրքերի ձեռքով, աշխարհի առաջ թուրքերը ճակատները պարս ելույթ կունենան, ոչ կլինի ազերիների, այլ կլինի ներքից նրանք ցանկացան լինել մեզ հետ, և հետագայում այերը կվերանան։ Ահա թե ինչպես խիտրի ձևով Լևոնը կարողացավ այս տականքին առաջ քաշել և այդ ամենը կատարել։ Այսօր ես խոսում եմ այն հարցերի մասին, որոնք վրա դուք ինքներդ պետք է մտածեք, և որոնք հանգույցային հարցերն են Հայաստանի և ձեր ապագայի, ձեր երեխաների, թոռների և հետնիքողի ապագայի հարցը լուծելու համար։ Ինչու է Նիկոլը ասում, որ բոլոր որոշումները ես եմ ընդունողը, և ես եմ պատասխանատու, ես եմ ընդունելու, ոչ ոք չի կարող որևէ որոշում ընդունել։ Այս նույնը ասում է և ասում են նաև Ռուսաստանում, որ սա է որոշումներն ընդունողը, նույն էլ սա պնդում է, որ ինքն է որոշումներն ընդունել։
Սա մի պարզ թվաբանություն է, հոգեբանական մոմենտ, որը պետք է շատ լավ հասկանաք. Ինքն է, քանի որ եթե նա ասի, որ Հայաստանի գերագույն խորհուրդն է, ապա գերագույն խորհրդի անդամներին հայերը բզիկ-բզիկ կանեին ամեն օր եւ այդքան ախրանիկ էլ Հայաստանը չունի, որպեսզի ամեն մեկի վրա այդքան ախրանիկ դնի. Եթե ասեն Միրզոյանն է կամ ԱԱԾ-ն է կամ որևէ մեկն է, նորից մի շարք մարդիկ են, որոնց կարող են հերթով վերացնել, մյուսները կվախենան եւ սա կմնա մենակ կատարվի հեղաշրջում. Դրա համար սա իր պաշտպանությունը ուժեղացրեց, իմիջիալյոց ասեմ այդ ոստիկան տականք հայերի մասին, այժմ նաև դրանց մասին կխոսեմ, եւ իբր ինքն է միայն էստեղ, բայց ամեն մեկին, ինչպես նշել եմ նախորդ ֆիլմում, ԱԱԾ-ն լրիվ ստանում է իր աշխատավարձը Ադրբեջանից եւ Թուրքիայից. Ռուսաստանը իր գործը կատարել է, Ռուսաստանը կարիք չունի ոչ Նիկոլին պաշտպանելու, ոչ ԱԱԾ-ին, այլ Նիկոլին Ռուսաստան հրավիրելով, Պուտինը, ինչպես նկատել եք, վերջերս ոչ մի հարցի լուծում էլ տեղի չի ունենում, քանի որ Պուտինը նաև ազերիներին եւ թուրքերին ասել է, որ ինքը իրենը կատարել է, դուք էլ արդեն ձերը կատարեք, Նիկոլը ձերն է, Նիկոլին վճարեք եւ վճարեք ԱԱԾ-ին, որպեսի Նիկոլը ԱԱԾ-ը եւ դեպուտատներ մնացածին պահի, նրանց վճարելով դրանով հարցը կփակվի։ Ինձ թվում է այժմ հասկացաք Նիկոլի, թե միայն ես եմ որոշում ընդունողը եւ որտեղից է արդեն Նիկոլը ստանում գումարները Հայաստանը ոստիկանական տերրորի մեջ պահելու համար, արդեն ձեզ պարզել է, որ ոստիկանությունը, ԱԱԾ-ն, դեպուտատները եւ բոլորը ստանում են այդ գումարները Ադրբեջանից եւ Թուրքիայից. Եթե կասկածողներ կան, այս փաստաթղթերը բոլորը, երբ որ Նիկոլը կլինի արդեն Հագայի դատարանում, կուղարկվի այնտեղ եւ կհամոզվեք, որ իրոք Նիկոլը ստացել է այդ գումարները իր եղբայր մասոններից, հետագայում Ալիևից, Էրդողանից, ամեն ամիս վարձատրվում է Հայաստանի ոստիկանության մեծ մասը, ԱԱԾ-ն ամբողջությամբ, եւ ստանում են պարգևավճարներ խոշոր 10,000-ից մինչև արդեն այս ամիս ստացել են 10,000-ից մինչև 12,000 սովորական այդ դեպուտատները Հայաստանի, զամմինիստրներ եւ այլն, մնացած ավելի բարձր պարգևավճարներ են ստացել, որը հիմնականում եկել է Թուրքիայից, միգուցե Ալիև ուղարկել է Ադրբեջան, եւ այդ ամենի մասին հիմա կխոսեմ, այդ տվյալները որտեղից են եկել ինձ եւ ինչու եմ այդ մասին խոսում։ Այժմ խոսենք հենց ԱՄՆ-ի դեսպանատան մասին։ ԱՄՆ-ը, տեսնելով Հայաստանում եւ Կովկասում եւ աշխարում, քանի որ այստեղ Հայաստանը գտնվում է այս խաչմերուկում եւ Հայաստանը միշտ, երբ որ Մեծ Հայաստանն էլ է եղել, խաչմերուկում արևելքի, արևմուտքի միջև, աշխարհի տերերը հասկացան Հայաստանի արժեքը եւ Հայաստանում կառուցվեց մինչ այժմ աշխարհում ամենամեծ դեսպանատունը, 1000 հոկեանոս դեսպանատուն։ Միևնույն ժամանակ, ինչպես նշել եմ, նաև նրանք բակտերիալական տարբեր զենքեր ստեղծելով փորձարկել են նաև հայերի վրա, տեսել, որ հայերը դիմացկուն են ամեն ինչին, բայց ի զարմանս իրենց, նրանք նույնպես զարմանում են, որ Հայաստանի Արցախը կորցնելով Հայաստանի հողերի մի մասը, ազգը քնած է եւ պատվախնդրություն չի առաջանում Նիկոլին ոչնչացնել եւ ազգային կառավարություն ստեղծել։ Դա իրենց մտահոգությունն է եւ զարմանքն է, թե այդքան 30 տարվա Լևոն եւ այլն տանջանքներին դիմացած ազգը ինչպես չկարողացավ այսօր ոտքի կանգնել։
Բայց հիմնականը դեսպանատան մասին ինչը որ պետք է ասեմ, դա բոլորիդ կզարմացնի, բայց զարմանալու ոչինչ չկա, դա միշտ էլ եղել է։ Ձեզ ինչ է թվացել, որ հեռախոսները բջջային, ինչի չեն եղել մինչև օրինակի համար 1950 թվականները, 1980-ը, միայն նոր 90-ի վերջերին 2000-ին մոտ ստեղծվեցին այդ հեռախոսները և ժողովրդավարական բոլորի համար։ Այստեղ որքան էլ մտածեք, պատասխանը միակն է, քանի որ չեն ունեցել կանտրոլ դրա նկատմամբ, երբ որ ստեղծեցին բացարձակ կանտրոլ դրա նկատմամբ, այդ ժամանակ էլ նրանք թողարկեցին մարդկության համար նման հեռախոսներ և արդեն համարյա աշխարհում ոչ մի տեղ չեն օգտագործում բացի կառավարությունները թելային հեռախոսներ։ Ինչ էր նաև այս հեռախոսների իմաստը, գաղտնիքը և նրանց ունակությունները։ Եթե ձեզ թվում է Armentel-ը կամ այդ ռուսական մյուս ցանցը Պուտինի կնոջ, դրանք են հսկում Հայաստանի հեռախոսային կապը, սխալվում եք։ Ամբողջ աշխարհի հեռախոսային խոսակցության, նույնպես հեռուստատեսային և այլ կապեր, ցանկացած տիպի կապ հսկում են աշխարհի տերերը և նրանք հսկում են բացարձակապես բոլորին։ Եվ եթե ես շեշտել եմ ժամանակին և այսօր նույնպես շեշտում եմ, որ Հայաստանում 127,000 ընտանիք պետք է գենդակահարվի, դա ես չեմ ասում օդից կախված, այնպիսի ազգադավ ոչ մարդկային հիտլերական, ասեմ որպեսի հասկանա, գործողություններ են կատարել այդքան տականքներ, որ նրանք հետադարձի ճանապարհ չունեն և նրանց ընտանյոք հանդերձ այդ բոլորին պետք է գնդակահարել։ Եվ ձեզ չթվա, որ կամ Նիկոլին, կամ Լևոնին, կամ մյուսներին, կամ թեկուս Պուտինը, եթե Նիկոլի հետ է Հայաստանում կապ ունենում, որ նրանք այդ ցանկացած խոսակցություն, ցանկացած չորս պատի մեջ տեղի ունեցող խոսակցություն, որը նրանց դա հարկավոր է, նրանք բոլորը մանրամասը ունեն։ Եվ ձեզ շեշտեմ, որ մորմոնջի գլխի չափ սարքեր ունեն, որոնք կարող են աննկատ գցել ձեր բնակարան, ձեր մեքենայի մեջ, և նա կարող է անընդհատ արևից սնվելով, կես ժամ ստանալով էներգիա, երկուսից երեք օր աշխատել, նա կարող է անընդհատ նրանց ինֆորմացիա տալ և նկարային, ֆիլմային և նաև ձայնային ձեր ցանկացած գործողության մասին։ Եվ այսօր նրանց տեխնոլոգիաները ավելի առաջ են անցել, և եթե ասում եմ, որ հայերդ խելքի եկեք, այն անձնավորությունները, և այդ ցուցակներից եմ ասում, 127,000 ցուցակներից եմ ասում, որոնք ստիպողաբար կամ չհասկանալով եք այդտեղ հայտնվել, որոնք կազմում եք 68%-ից մի քիչ բալկաս, հետ կանգնեք, միացեք հայերին երկիրը փրկելու համար, այլ ճանապարհ դուք չունեք։ Եվ եթե Նիկոլին թվում է, որ ինքը պետք է Հայաստանը թուրքացնի և Թուրքիան կամ Ադրբեջանը կամ Ռուսաստանը պետք է տևական լինեն, դրա համար հարցերը դրել եմ մեկը մյուսի հետևից շահկապած, որպեսզի հասկանաք, հովիվը և շները։ Սա դեռ 5 տարի առաջվա ձեր էջից եմ վերցրել։ Այսօր մասնագետները պատրաստում են մարդկության պատմության ամենավտանգավոր և ամենաարկածախնդիր թռիչքին, ռոբոտների մեջ կներդրվի մարդկային բանականություն, որը արդեն կատարվել է, որը նաև
մի քանի տասնյակ ռոբոտներ սրանից 3 տարի առաջ մեծ թռիչքային նույնիսկ կարելի ասել 99.99% մարդկությանը գերազանցող ռոբոտներ են, և նրանք կարող են, մեկ ռոբոտը կարող է հսկել օրինակի համար Շիրակի մարզի բոլորին, թե ով են, ինչ են կատարում քնած ժամանակ, ինչ են նույնիսկ մտածում մինչև արթնանալը հաջորդ կոնը, 24 ժամ բոլորին կարող են ստուգել, այսինքն մինչև 120,000 մարդ կարող են նրանք ստուգել մեկ ռոբոտ. Եվ այստեղ ինչի ասացի, հովիվը և շները. Շատ 2-3 տարի առաջվա ֆիլմերում ասել եմ, անգլիացիք թուրքերին բերեցին նրա համար, որպեսի հայերս չաճենք, տեխնիկապես գիտությամբ հետամնաց լինենք. Եթե մենք դիտում ենք Շիրակացի և դրանից հետո 7-րդ ու 8-րդ դարից հետո Հայաստանում այլևս ոչինչ տեղի չի ունեցել, դա այն պատճառով է, որովհետև մեզ պետք էր, տերերին պետք էր, որ մենք զարգանայինք. Եթե մենք զարգանայինք, միգուցե արդեն գաղտնի այսօր ավելի զարգացած լինեինք, քան իրենք, և իրենց ոչնչացնեինք, քանի որ աշխարհի տիրապետությունը նրանք վերցրել են մեզնից. Բայց այսօր նրանք հասկանում են, որ և մենք ենք հասկանում, որ մենք իրենցից արդեն հազարավոր տարիներ հետ ենք, հենց այս վերջին 120 տարվա իրենց թռիչքային զարգացման և մեր հետամնացության պատճառով, և նրանց համար այլևս մենք աղետ չենք, և մեր տեսակը նույնպես պետք է մնա երկիր մոլորակում մեր տարածությունում. Բայց ինչ է այստեղ նաև տեղի ունեցել, երրորդ համաշխարհային պիկը, ինչպես Պուտինը Արցախը տվեց ազերիներին, պիկը աշխարհի տերերը ցանկանում են կատարել Արցախից. Նրանք այլևս չեն ցանկանում, որպեսի դա լինի Ուկրաինայից, Լեհաստանից, ինչպես եղավ երկրորդ համաշխարհայինը, ցանկանում են, որպեսի լինի Արցախից, այստեղից լինի պայթյունը, որ այսպես վերացնելով կան էս ամբողջը. Եվ այդտեղ մենք կփրկվենք. Ինչի համար եմ սա ասում? Քանի որ պատկերացեք, դուք եք տերը, և մի քոնզրոդ լակոտ Նիկոլի նման դուք ասում եք, որ ես քեզ տեր եմ, եթե այդ լակոտը Պուտինը կամ այդ լակոտ Էրդողանը կամ այդ շան լակոտ Ալիևը քեզ կպչեն, կասես ականջները կքաշեն, դու գնում ես և մի հարսանիքի ժամանակ, օրինակի համար մակում ասում, որ Էրդողանի ցավն էլ տանեմ, Պուտինի ցավն էլ տանեմ, Ալիևի հետևն էլ լիզեմ, ես այսքանով բավարարում եմ, նրանք իմ լավ ընկերներն են, ոչ ոք իրավունք չունի ինձ նման բան ասի, և աշխարհի տերը հեռուից նայելով ասում է, իս լակոտին նայի ինչ է խոսում, և ինչ պետք է անեմ նրա հետ, այսինքն ոչ թե Նիկոլը այդ լակոտն է ասում դա, այլ նրան ընտրողները տեք ասում, ձեզ բոլորիդ պետք է մորթազերծ անեն, և ձեզ փոխարեն կբերեն Ամերիկայի հայերին, Եվրոպայի հայերին, Թուրքիայում մուսուլմանացած հայերին, բայց այս տարածությունը երբեք չեն տա ոչ ոքի։ Ես դա վերջին տվյալների համաձայն եմ ասում, մեկ երեք օրվա տվյալների համաձայն եմ ասում, և դրա համար երբ որ ձեզ ասում է ոտքի կանգնեք, և միակը ինչ է, 3 անգամ, 4 անգամ սխալվեցիք, մի անգամ վախենում եք սխալվել, չէ որ Նիկոլը ձեզ տանում է անվերադարձ կործանման, Նիկոլը մասոն է, նա ուզի չուզի արդեն ընդունել է մասոնական այդ կրոնաձևը, և նա պետք է կատարի իր եղբայրների, մասոն եղբայրների հրահանգը, իսկ մասոն եղբայրները Ստամբուլում, երբ որ Նիկոլը Երևանից
Լևոնի հետ մի քանի անգամ թրջում է տարին ընտերի հավաքներին, արդեն ասել են եւ Նիկոլա համաձայնվել է, եթե դուք նայում եք Նիկոլի այս ձեռքերի շարժմանը, այս ձեռքերի շարժմանը սա նշանակում է, որ տալիս են, իսկ սա նշանակում է ամբողջը, իսկ սա էլ նշանակում է, որ հայաստանցիների մատը հետևն եմ թողնել, սա իրենց նշաններն է, որը Նիկոլը այս նշանները պատահական չի օգտագործում այդ շարժումները, եւ այստեղ հովիվը աշխարհի տերը եւ շները սրանք եւ սրանք, այլևս նրան պետք չեն, եթե հովիվին պետք է չեչեններին, հսկի ինգուշներին, հսկի եւ այլն, կամ այստեղ հսկի յակուտներին եւ այլն, նրան այլևս պետք չեն Մոսկվայից կենտրոնական կառավարությունը, հենց ինքը իր մի հազարից մինչև 2000 արդեն այդ ռոբոտների միջոցով կարող է հսկել ամբողջ Ռուսաստանը, և պատժի դեպքում արդեն պատժեն ցանկացածին, նույնը այստեղ հայերիս, վրացիներին, իրանին, իրաք, սիրա եւ այլն, այլևս սա պետ չէ ոչ էլ այս երկրներին, սրանք իրենց միսիան արդեն կատարել են դրա համար, եւ սրանք եւ սրանք եւ ազերիները խառնվել են իրար, քանի որ նրանք իրենց միսիան կատարել են, հովիվին արդեն շները պետ չեն, հովիվը ունի արեստական շներ, հովիվի զորքը այնպիսի մակարդակի, որ աշխարը երբեք չի հասնի, եւ հովիվին արդեն սրանք ոչ թե պետք չեն, ընդհանրապես պետք չեն, եւ արդեն 4-րդ անգամ է ստանում եմ այդ լուրը, որ սրանց ընդհանրապես է օվկիանոսը թափելու, բայց դեռ չեմ արտահայտում, քանի որ ցանկացած պահի կարող է փոխվել նրանց մտադրությունը, նույնը սրանց ոչնչացնելու են, եւ այստեղ թալիչներ լեզգիներ միգուցե Հայաստանին, միգուցե մեկը Վրաստանին, մեկը Հայաստանին միասնեն, եւ սրանց այս երեքի հարցը արդեն լուծված է, երրորդ համաշխարհայինից հետո սրանց երկրների մեծ մաս ղեկավարներին պետք է արդեն Նյուրսբերգի նման դատավարություն գնա եւ ընտանյոք հանդերձ ոչնչացնեն, մեծ մասին էլ կռվի ընթացքում ոչնչացնեն, իսկ ընդհանրապես եւ սրան կբաժանեն մասերի, եւ սա կվերանա, ինչպես նշել եմ նաեւ մի ֆիլմում, միգուցե լրիվ կեսը տան հույներին, մյուս կեսը հայերիս, եւ այդպիսով այս հարցը փակվի ընդհանրապես աշխարհի երեսից, քանի որ հենց իրենց համար, աշխարհի տերերի համար սա խայտառակություն է Եվրոպա Ասիայի արանքում, հենց իրենց համար, ոչ թե մեզ համար, այլ իրենց համար, դրա համար այսօր եւ այս մի 10-15 օրվա ընթացքում դիտելով բազմաթիվ հաղորդումներ եւ տեսա, որ օրական ջուր ծեծուկ է, այսին չգնաց այստեղ, այսօր սա տրաքացրեցին, սա որ տրաքացրեցին, սրա ջուրը այս կոմի վրա կգնա, ինչ կլնի այն կոմի վրա, դրանք փոքր հարցեր են, կամ Հայաստանում ես ինչը կատարվեց են, ինչը, սրանք բոլորը ձեզ շփոթեցնելու փոքր հարցեր են, հիմնական հարցերը սրանք են, և պետք է ոտքի կանգնել, միասնական ոտքի կանգնել, ես նորից եմ կրկնում, ոչ այդ բևեռը, ոչ մյուսները, ոչ մեկն էլ իմ աշխի լույսը չէ, բայց այստեղ ազգի փրկության համար միակ մարդու ունեցած լրիվ գիտական ապացույցներով փաստաթուղթը Արա Պապյանը, այդ փաստաթուղթը բոլորինս է, իրենը չէ, բայց ինքը, քանի որ ձեզ բոլորիդ սիրալիր նստած օրերով, ժամերով բացատրում է, որ որը ինչից հետո է, դրա համար պետք է ոտքի կանգնել և փրկել, եթե ձեզ էթնիկողներ չի ձեզ հարկավոր, ապա ձեր երեխաների, թորների ապագայի համար պետք է ոտքի կանգնեք, միասնանաք և փրկեք, միջալյոց ասեմ, այստեղ նաև ըստ իրենց լուրերի վերջին 5 տարվա ընթացքում
Հայաստանի ոստիկաններ, ԱԱՑ-ներ եւ այլ կառույցներ, ինչպես նաեւ զինվորական կառույցները, ավելի մեծ սրիկայություններ են կատարել, քան Նիկոլը կամ Սերժը միասին վերցրած, այսինքն խելքի եկեք, սրանք այդ փաստաթղթերը բոլորը հանելու են, ձեզ թվում է, որ փաստաթղթերը ԿԳԲ-ի, ԱԱՑ-ի կուղարկեք Մոսկվա կամ ճանապարհին կվառեք, ոչնչացնեք, ոչնչանա։ Կրկնություն չլինի ասելը, սրանք բոլոր տվյալները ունեն և բոլորի ճակատագիրը որոշված է, դրա համար հետ կանգնեք, և այսօր, երբ որ ասում են, որ սա արդեն սիստեմը պահելու համար ոչնչացման սիստեմը, ԱԱՑ ոստիկանություն, այդ իր մինիստրություններ կամ ազգային ժողովը պահելու համար արդեն հարկերը ստանում է ոչ թե Ռուսաստանից, այլ Թուրքիայից և Ադրբեջանից, եթե կասկածող կա, անմիջապես կստանա պատասխանը, իսկ եթե կստանա պատասխանը, ապա պետք է ինքը այս հարցերը, սրանց բոլորի հարցերը լուծի։ Ես մի հարցը, եթե լրիվ տեղեկություն չունեմ, չեմ հայտնում այդ մասին, և նույնիսկ 4 անգամ, որ սրանց պետք է լրիվ վերացնեն, դա նույնպես չեմ հայտարարել, և այսօր հայտարարում եմ, ես դեռ կասկածում եմ դրանում, քանի որ վերջնական իրենց ծրագրի մեջ կա վերջնական պեչատ դրած, ես չեմ տեսել, որ նրանք արդեն սմրսած պեչատ են դրել և դա արդեն պետք է ընդունվի այդ ձևը։ Եվ այսօր ամենավտանգավոր իրավիճակում է գտնվում Վրաստանը, եթե հայերը հանկարծ պարտվեն, Վրաստանը միանգամից պարտված է, դրա համար երևի հայերի մեջ միշտ եղել է այն կասկածը, ինչ է Պուտինը հայերին ճնշում, վրացիներին հանգիստ են թողնում, վրացիները այսպես թե այնպես, այս մի փոքր ճանապարհը, եթե այս մի քանի կիլոմետր Իրանի այդ ճանապարհը չլինի, վրացիք ավելի մեծ տուպիկի մեջ են, քան հայերը, և այստեղով էլ երկուսը խեղդելու են, որ չկարողանա ծովով գնալ, այսինքն ազերիներ, ռուսներ և թուրքեր, վրացին գտնվում է այդ դրանց մեջտեղում, ավելի վատ իրավիճակում է, քան մենք ենք, և այսօր նաև Պուտինյանները փորձում են աբխազներին լարել հայերիս դեմ, վրացիներին լարել հայերիս դեմ, միգուցե հետագայում նաև Իրանին լարեն հայերիս դեմ, դրա համար խելքի եկեք, սա իրոք այն միակ հրաշքն է, որին դուք սպասում եք, թե երկնքից Աստված կա, նա պետք է ձեզ բերի, կամ ինչ-որ մի հրաշք պետք է տեղ ունենա, տեղներ է նստած, այդպիսի բան չկա, սա միակ հրաշքն է, որ աշխարհի տիրոջ և մեր շահերը համընկնում են, և պետք է 10-12 միլիոն հայերի գոնե, քանի որ կրվողները ընդհանրապես 6-9% են, այդ 9%-ը ոտքի կանգնի և այսօր փրկենք Հայաստանը։ Այսքան։